Այս դասընթացում եղբայրներ ջան պիտի նայենք վատ եւ լավ առաջնորդության հատկանիշների, վատ եւ լավ առաջնորդություն։ Ուրեմն առաջին մասը պիտի վատ առաջնորդների հատկանիշների վրա պիտի կենտրոնանանք Մատթեոս 23-ից, դբիրները ու փարիսեցիները, եւ հետո Գործք 20-ի պիտի անցնենք Բողոս Արաքյալի օրինագից պիտի լավ առաջնորդության նշաններ կամ հատկանիշների վրա պիտի կենտրոնանանք մեր ծառայության նկատմամբ։ Հիմա առջևս բավական հատկանիշներ ունեմ դպիրների եւ փարիսեցիներից, որ կարանք սովորել եւ անշուշտ վադից դերը մեզ սովորացնում է ինչպես պետք է Տերը ծառայել շիդակցեվով։ Ուրեմն ընթացքը այս բարակային համարները պիտի գարտամ, հետո գետը պիտի հայտնեմ այդպիսով, որ միասին կարանք հետևել, մի քիչ տարբեր, առաջ պիտի հատվածը գարտացվի, հետո պիտի գետը հայտնեմ։ Ուրեմն Մատթեոս 23:1 կասե այդ ժամանակ Հիսուսը խոսեց ժողովրդի ու իր աշակերտների հետ եւ ասաց. Մովսեսի աթոռի վրա նստեցին դպիրները ու փարիսեցիները։ Փարիսեցիները նրանք ձեռք բերեցին կրոնական իշխանության դիրքը, որպեսզի օրենքի ուսուցիչների պես մարդկանցից հարկանք պահանջեն։ Նրանք այդ իշխանության դիրքը Աստծո խոսքի համաձայն նշանակված չէին։ Նրանց պակասում էր իրական աստվածային իշխանություն։ Սա շատ կարևոր է մեր հոգևոր ծառայության մեջ, որ նկատի ունենանք, ինչու որովհետև Մովսեսի աթոռի վրա նրանք նստեցին, բայց միթե նրանք արժանի հետևորդներ էին Մովսեսի։ Ոչ, ինչ որ Տիրոջի խոսքից հասկանում ենք, այդպես չէ։ Եվ նրանք իրենց անշուշտ իշխանությունը դիրքը հաստատեցին այդպիսով, որպեսզի նրանց ցանկությունները լրացնեն, հակեցնեն, բայց մենք այդպես չենք կարող անել նրանց նման։ Մեր իշխանությունը ինչ որ է, միայն Աստծո իշխանությունն է, սա առումով, որ մենք իշխանություն չունենք։ Ապա ինչ որ անում ենք, խողվակի նման, որ ջուրը աղբյուրից գալիս է, Աստծո խոսքից, Տիրոջ իշխանությունից, հոսում է դեպի լսարանին, դեպի նրանց, որ մենք Աստծո խոսքով ծառայում ենք։ Դպիրները եւ փարիսեցիները իրենք ինչպես գիտենք մի քիչ հետ կտեսանք, նրանք սիրում են այսպիսի իշխանություն վայելել։ Իշխանությունը, որ նրանցը չէ, Աստուծոն է, բայց նրանք յուրացած են, որպեսզի նրանց գամքը կատարեն եւ նրանց ցանկությունները լրացնեն։ Եվ օդար չէ, որ նույնիսկ այսօր մենք գիտենք կրոնական աշխարհի մեջ, քրիստոնեական գոչված կրոնական աշխարհի մեջ այսպիսի մոդեցում կա։ Եվ մարդկանցից հարկանք կպահանջվի։ Եվ մարդիկ շատեր վարժված են հարկանք ցուցաբերել, բայց հարկանքը շիդակ Աստուծո ծառայելու մեջ կգոյանա։ Եվ հարկանքը միայն Աստուծո է։ Այո, Աստուծո ծառային, երեցին, հովիվին այդ առումով Աստծո ժողովուրդը հարկանք կցուցաբերե եւ սխալ չէ սա, բայց նկատի ունենալով, որ այդ հարկանքը ոչ թե անձի համար է, կամ անձի հանդեպ է, ապա Տիրոջը խոսքը, այդ ծառայությունը, որ այդ եղբայրը մատակարարում է Տիրոջ իշխանությամբ, Տիրոջ փառքի համար է, ինքը բամը չունի իր կողմից։ Հաջորդ համարը գասե երրորդ համար, մեր երկրորդ գեդի հետ կապ ունեցող, արդ կասե այն ամենը ինչ ցեզ ասեն, որ բահեք ու արեք, բայց նրանց գործերի պես մի արեք, որով ասում են, բայց չեն անում։ Հիմա Հիսուս ինչու այդպես կասե, որովհետև նրանք, այո, Մովսեսի օրենքից սովորեցնում էին, մինչև այնադեմ, որ ենթադրությունը սա է, որ մինչև այնադեմ, որ նրանք շիդակ սովորեցնում են, պահեցեք, բայց նրանց ռածի պես, նրանց ապրելակերպի պես անշուշտ պետք չէ անեք, ինչու որով նրանք կեղծավորներ էին, ուրեմն երկու, նրանք սիրում էին, այո, սովորեցնել մարդկանց,
բայց իրենք դա չէին իրականացնում նրանց կյանքերում։ Նրանց պակասում էր ազնվությունը, անգեղծ չէին, ազնիվ չէին։ Եվ երբեմն այդպես կպատահի, որ իբր հովիվներ, եթե մենք անգեղծ չենք, մաքուր չենք, պարզապես հաճույք կստանանք սովորեցնել է մարդկանց։ Եվ այդ հաճույքը մարդկանց սովորեցնելու մեջ է լինի այնտեղ, այդպիսի ձևով, որ քո եթե շարժարիտը միայն մարդկանց ոնց որ բրավոն ստանաս, աբրիսը ստանաս։ Հա, եւ խնդիրը այն է, որ Հիսուս ասում է, իրենց գործերը անշուշտ համահուն չէր Աստծո հետ։ Նրա համար դերը ասաց, բայց նրանց գործերի պես մի արեք, որովհետև ասում են Աստծո խոսքից բաներ կասեն, բայց չեն անում։ Նրանք չեն անում։ Ուրեմն սիրում էին սովորեցնել մարդկանց, բայց իրենք դա չէին իրականացնում։ Թիվ 4 համարը մեր երրորդ կետի առնչությամբ։ Ձանր ու դժվարագիր բեռներ են կապում եւ մարդկանց ուսերին դնում, բայց իրենց մատով անգամ չեն ուզում շարժել դրանք։ Ուրիշ հատկությունը, նշանը վատ առաջնորդության նկատմամբ, ասպես ծևով կներկայացնեմ, նրանք հակված էին օրինաբաշխությամբ ձանրաբեռնել մարդկանց իրենց օրենքի դարբերակով, որ բարդատրում էին մարդկանց, որ մարդիկ բայեն, սակայն նրանք համակրանք չէին դրսևորում եւ իրենց ուսմունքի միջոցով ովևէ բաճած ուղղորդություն չէին տալիս, թե ինչպես մարդիկ կարող էին գադարել իրենց օրենքի բանջների այդ սեփական դարբերակը։ Այսինքն մենք չենք խոսում ովևէ ճիշտ հոգևոր օգնության դրամատրման մասին, հապա իրենք օրենք կսովորեցնեին, ոնց որ բերի նման մարդկանց վրա դնում էին այդ օրինաբաշխության մոդեցումով, բայց ովևէ մի ցավով նրանք օգուտ չունեին, օգտակար չէին լինում, որ մարդկանց օգնեն, ինչպես մարդիկ պիտի կարան ապրել։ Մի խոսքով սովորեցնելը դյուրին է, հեշտ է։ Մենք այդպես պետք չենք, չէ՞։ Սովորեցնելը դյուրին է, հեշտ է։ Անշուշտ ենթադրելով, որ գիտենք ինչ սովորեցնում ենք եւ շիդակ սովորեցնում ենք, բայց երբ զորոնակ հարցը գա, որ մեկը ասում է, օքեյ, հիմա ասացիք, ինչպես պիտի սա կատարենք։ Մի խոսքով ասված հետ դու գնա արա ինչ որ ուզում ես, չէ, միայն սովորեցնելով չի վերջանում։ Ձանրաբեռնելը մարդկանց Աստծո խոսքով պարիսեցիների, դպիրների մոդեցումն է, բայց օգնելը նրանց գիրառումով, անձնական օրինակով եւ այդպիսի դարբեր, ասենք, միջոցներով, որոնց միջոցով հավատացյալը կարա գիտնալ ինչպես պիտի ապրի Տիրոջ համար։ Պարիսեցիները այդպես չէին անում, սովորեցնում էին, նրանց իշխանությունը բարդատրում էին, օրինաբաշխությամբ ծանրաբեռնում էին մարդկանց եւ վերջ։ 5-րդ համար իրենց բոլոր գործերը մարդկանց ցույց տալու համար են կատարում։ Իրենց գրաբանակներն են լայնացնում եւ իրենց հակուսների կղանցները երկարացնում։ Մասա անշուշտ կրոնական մարդկանց այդ սովորությունն էր եւ սկզբունքը, որ սրա հետ դրած եմ, հետեւյալն է, նրանք բնդրում էին մարդկանց կովկը, մարդկանց ծափահարությունը, ինչու որ կասե բոլոր գործերը նրանց մարդկանց ցույց տալու համար էին կատարում։ Մենք իբր հոգևոր ծառաներ չենք կարող այդպես անել։ Այդ զգացումը, նրանից գոհնակությունը երբեք պետք չէ լինի մեր մեջ, որ մենք անում ենք, որ մարդիկ գնահատեն մեզ, ծափահարեն մեզ, կովեն մեզ, չէ, չենք կարող այդպես մտածել։ Այդ մոդեցումը պետք է գործի մեզանից։ Նրանց բոլոր կրոնական գործերը կատարում էին, որպեսզի ցերկ բերեն մարդկանց հիացմունքը։ Նրանց պակասում էր իսկական հոգևորություն ու իրական փրկարար հավատք։ Մեծամասնությունը պարիսեցիների մասին, դպիրների մասին խոսենք, բացառություններ արկելի են Նիկոդեմոսի նման զորոնակ։ Քանի որ նրանք անգան կենտրոնացած էին իրենց գործերով ցերկ բերված արժանիքի վրա։ Երբ մարդկանց գովասանքը բնդրում ենք, արդեն իսկ մեր վարձքը ստանում ենք։ Աստծո մեր վարձք այսինքն պիտի չստանանք, մարդկանց վարձքը ստացանք եւ դերը այդպես ասես, չէ՞։
6-ից 12 համարները հաջորդ սկզբունքի նկատմամբ վատ հոգևոր առաջնորդության սիրում են առաջին դեղերը ընտրիկների ժամանակ ժողովարաններում առաջին աթոռները հրաբարակներում բարևներ եւ մարդկանց կողմից ռաբի գոչվել է բայց դուք թույլ մի տվեք որ ձեզ ռաբի գոչեն որովհետեւ ձեր ուսուցիչը մեկն է Քրիստոսը իսկ դուք բոլորդ եղբայրներ եք եւ երկրի վրա ոչ մեկին ձեզ հայր մի գոչեք որովհետեւ ձեր հայրը մեկն է նա որ երկնքում է ոչ էլ ուսուցիչներ գոչվեք որովհետեւ ձեր ուսուցիչը մեկն է Քրիստոսը հիմա եղբայրներ ջան նայեցեք սա չի նշանակում որ Մեգումը հովիվ եղբայր կամ ուսուցիչ եղբայր չես կարող ասել դերը այդ չի նշանակում չի ասում ինչու որ ուրիշ տեղեր Պողոս առաքյալը գասե արդեն Եփեսացիների 4-ի մեջ ոմանց տվավ ուսուցիչներ հովիվներ ավետարանիչներ մարգարեներ եւ այն առաքյալներ այդպես կխոսա so եղբայրներ ենք այո մեգումը գարասել երեց եղբայր եւ դիմացինը կհասկանա որ ինքը հավասարապես եղբայր է Քրիստոսով ավելի գերազանց չէ բայց երբ այդ հասկացողությունը խոչընդոտ կլինի դիմացինի եւ քո հարաբերությանը մեջ որ դու ինքսինդ գերատասებ ես մյուսից սա է որ դերը գարքիլ է որ այդպիսի ցեվով մոտիկանանք որ չնենք ինչու որովհետեւ ռաբի պարը այդ վարդապետ ուսուցիչ կես հիմա հայր այո մենք հայր չենք ու չէ որ հայր Աստված ունենք նրա համար եւ գասե շարունակելով Ցեզանից ամենամեծը թող ծեր սպասավորը լինի, ով իր անձը բարձրացնի կխոնարեցվի եւ որ իր անձը խոնարեցնի կբարձրացվի։ Ուրեմն հաջորդ սկզբունքը ինչ է։ Նրանք հաճույք էին ստանում, սա սխալ, վատ առաջնորդության նշան է։ Հաճույք էին ստանում մարդկանց հարգանքից, այսինքն նրանք վայելում էին մարդկանց այդ հարգանքը եւ նրանց համար խոնարհությունը օդար էր, պակաս էր նրանց կյանքից։ Հոգևոր ծառան, եթե խոնար չլինի, դժվարապես ծառայություն չի անում։ Հոգևոր ծառան պետք է որ խոնարհություն ցույց տա։ Որ չլինի, որ այդ խաղապարը դա, որ ինք ավելի գերատաս է ուրիշ եղբայրներից եւ քույրերից ալ։ Բոլոր եկեղեցու մասին մտածելով։ Խոնարհությունը մեծ տեղ ունի մեր ծառայության մեջ պարիսեցիները եւ տբիրները այդ բանը ցույց չէին տալ ինչու որ նրանք սիրում էին մարդկանցից գովասանք դիդղոսներ եւ այդ դիդղոսները ոնց որ նրանց սրդերը այդպես լեցնում էր եւ որ այդպես նրանց միտքը սիրտը ուրում այդպես մարդկանց գովասանքով սա առողջ չէ սա շիդակ առաջնորդության նշան չէ, հապա դերը գասե 11-12-ի մեջ, որ Ցեզանից ամենամեծը թող ծեր սպասավորը լինի, ով որ իր անձը բարձրացնի կխոնարեցվի եւ ով իր անձը խոնարեցնի կբարձրացվի։ Դերը ասեց չէ, Մատթեոս 11-ում, ինձանից սովորեցեք, վանզի ես սրտով հեզ եմ ու խոնար։ Եթե որ մի անձ կա, որ ինք բադվի, գովասանքի 100% արժանի է ամենադեն հավիդեանը սավիդենից տերն է եւ դիրոջ բարավարելը գովելը երբեք ասի մեղավոր արարք չէ ինչու ինք արժանի է բայց մենք արժանի չենք նրա համար չենք կարող մարդկանցից այդ գովասանքի հարկանքի այդ ցանկությունը ունենալ եւ ուզենալ վայելել այդպիսի բան 13 համարում Էլի ուրիշ սկզբունք որ այդտեղից քաղենք վատ առաջնորդության նկատմամբ, բայց վայց ես գասե գեղձավորներիդ, դբիրներիդ եւ պարիսեցիներիդ, որ երկնքի արքայությունը փակում եք մարդկանց առաջ։ Դուք չեք մտնում եւ փապակողներին էլ թույլ չեք տալիս մտնել։ Սկզբունքը այստեղը նրանք խոչընդոտում էին մարդկանց հավատքի միջոցով Աստծո արքայությունը մտնելը Ինչու համար, որով իրենց կյանքը կեղծավոր էր, որը պայմանավորված էր Աստծո առաջ կորձերի միջոցով արդարացման գեղձ բնթումով, նրանք որտեղ ամեն ինչը կորձեր էր նրանց համար։ Բայց նրանք խոչընդոտ էին լինում մարդկանց հավատքի։ Ես ու դու չենք կարող մարդկանց հավատքի առջև խոչընդոտ լինենք, որ մարդիկ չկարողանան հավատալ Քրիստոսի
Եվ մինչև այսօր ունի կղերականներ, կրոնականներ, հովիվներ, գոչվածներ, որոնք խոչընդոտ են լինում մարդկանց փրկության։ Գիտենք այդ։ Ամենուր եք, միայն Հայաստանում չէ, ամենուր եք։ Անունով հովիվներ են, եպիսկոպոսներ են, գղերականներ են, բայց նրանց ապրելակերպով, նույնիսկ քարոզությունով մարդկանց արգելք են անտիսանում։ Փրկության նկատմամբ, որ մարդիկ կարան փրկության հասնել։ 14-րդ համար վայց ես գեղձավորներիդ, դպիրներիդ եւ փարիսեցիներիդ, որ որբևարիների ունեցածն եք ուդում ու ծուծատրապար երկար աղոթում։ Դրա համար խոդերեն եք, խստորեն եք բաճվելու։ Ուրեմն ինչ անում էին նրանք ըստ այս համարի, նրանք շահագործում էին մարդկանց։ Շահագործում էին մարդկանց։ Ինչու որովհետև գասե որբևարիների ունեցածն եք ուդում։ Նրանք շահագործում էին մարդկանց եւ ցուցադրություն դրսևորում իրենց երկար աղոթների միջոցով։ Թե ուրիշի իրավունքը ուդում են եւ թե միևնույն ադեն ցուցադրություն են անում իրենց աղոթներով։ Գարձեք թե երկար աղոթելը հոգեվորություն է։ Ես չեմ ասում երկար աղոթելը վատ է, մինչև այնեմ որ շիդակ հոգով աղոթված է։ Երբեմն կարճ աղոթքը կարա ցուցադրություն լինել։ Բայց նրանց սովորության համաձայն երկար աղոթելը կարծես թե հոգեվորություն էր։ Եվ ժողովուրդը մեծամասնությունը այդպես վարժված էր, որ նայեցեք այս փարիսեցիները, տբիրները ոնց աղոթում են երկար։ Մենք չենք կարող նրանց նման աղոթել, իրենք կարան երկար աղոթել։ Բայց երկար աղոթքի մեջ չէ աղոթքի իմաստը եւ կարեւորությունը։ Մարդկանց շահագործում էին, հավասիկ վատ առաջնորդության նշանը, երբ մենք մարդկանց շահագործենք մեր ծառայության միջոցով, սա մեղք է։ Երբ մենք ցուցադրությամբ դրսևորենք մեր հոգեվորությունը, նույնիսկ մեր օրինակ աղոթքի միջոցով, ասալ մեղք է։ 15 համար վայց ես գեղձավորներիդ, դպիրներիդ եւ փարիսեցիներիդ, որ ծովով ու ցամաքով շրջում եք, որովհետեւ մեկին նորավատ դարձնեք, այսինքն ուդայականության, ու երբ ստացվում է, նրան ձեզանից կրկնաբադիկ ավելի գեհենի որդի եք դարձնում։ Սկզբունքով ինչպես կարանք տեսնել սա։ Իբր վատ առաջնորդության նշան, ինչպես կարանք այստեղից վերցնել, նրանք երանդուն էին մարդկանց իրենց գրոնքին, աղանդին կամ տավանանքին բերելու հարցում։ Բայց ոչ Աստծուն։ Էս է տարբերությունը։ Էս է տարբերությունը։ Մենք ուզում ենք, որ դուք զորօրինակ այդպեսի կանեն, որ իրենք օրինակ կասեմ մկրտական լինեն, կամ 50-ական լինեն, կամ երիցական լինեն, կամ աս լինեն, անլինեն։ Հա, բայց նպատակը մեր տավանանքի բերելը չէ, եղբայրներ ջան։ Նպատակը Քրիստոսի բերելն է, Աստծո բերելն է։ Նպատակը սա է։ Այո։ Մոլորյալներ ավելի լավ են։ Ավելի լավ են իրանց հաջողումը մարդկանց ոսը։ Հիմա հա եւ ոչ, ինչու կասեմ դերը ասեց, որ ինք Մատթեոս 16-ում իր եկեղեցին պիտի շինե, եւ սա նշանակում է, որ դերը պիտի փրկե իր մարդիկը եւ եկեղեցի թիվը պիտի ամփոփչանա եւ դերը պիտի այդպիսով բարավորվի։ Ասելս անե, որ այո շիտակ է, որ նրանք իրենց մեթոդները, միջոցները ունեն, ասենք թե անաբաշխարներ, որ նրանց դավանանքի կամ նրանց համագարքի, նրանց, ասենք թե, չգիտեմ ինչ խմբերի մարդիկ բերեն, մենք անշուշտ հոգևորներս գիտենք շիտակը ինչ է, ավետարանի քարոզությունն է, օրինակ լինելով Քրիստոսավայել կերպով, որ մարդիկ հրաբուրվեն Քրիստոսիկան։ Սուրբ Հոգու կորզն է, ապաշխարությունը Սուրբ Հոգու կորզն է։ Մարդ արարածը մեկում ամենալավ Քրիստոսավայել օրինակով ես կամ դու նույնիսկ ավետարանի քարոզությամբ չենք կարող մարդը փրկել։
Աստված ինք իր կորձը բիտնե, ինչու որովհետև Աստված ինք գիտե միջոցները ինչպես պիտի իր շնորհքով այդ անցի կյանքի մեջ աշխատի։ Մենք ոչ թե գասենք գիտենք, փորձառու ենք, բանենք, տագավին թերի ենք, ազո փախտած։ So, այո, մենք մեր դերը պիտի անենք, որ Աստված մեզ է օգտագործում։ Աստված չի ասում, որ մենք կասե ազո խոսքը ինչ ենք, ազո տեսպաններն ենք, նրա այդ գործագից ենք ավետարանի այս գործի մեջ, եւ Աստված ինքը այդպես սահմանած է, որ այս կյանքի մեջ մարդիկ այդպես փրկվեն, մեր աշխատանքի միջոցով է։ Երանտուն էին մարդկանց իրենց տավանանքին կամ աղանդին բերելու արծում, բայց ոչ Աստծուն։ Ինչու որովհետև իրենք միայն ցանկանում էին ոնց որ իրենց թիվերը ավելանան, ինչպես երբեմն գիտենք, մարդիկ կանեն այդպես գրոնականներ կամ այո գուսակցություններ, որ իրենց խմբին միանանք, բայց մեր նպատակը Քրիստոսին միանա, մարդ արարածը։ Հա? Այո։ Հա, դժբախտաբար։ Երբ մենք կենտրոնացումը քողանում ենք Քրիստոսից եւ մեր անձերի վրա ոնց որ դնում ենք, արդեն իսկ ցախողվեցինք եւ նրանք այս կրոնականները Քրիստոսի օրով այդպես անում էին։ Եվ մենք չենք կարող այդպես անել, հաբա մենք պետք է որ մարդկանց Աստծո առաջնորդենք, ոչ թե մեր անձնական, ասենք դավանանքին, հավատամքին կամ կրոնական շարժման։ 16-ից 22 Վայց ես գույր առաջնորդներ։ Առաջնորդներ են, այո։ Առաջնորդություն անում են, այո, բայց վատ առաջնորդություն անում են։ Վայց ես գույր առաջնորդներ, որ ասում եք, թե ով երդվում է դաջարով, հոգ չէ, բայց ով դաջարի ոսկով է երդվում, բարդական է, անմիտներ ու գույրեր։ Ինչն է ավելի մեծ, ոսկի թե դաջարը, որ սրբագործում է ոսկին։ Ուրիշ օրինակ մնա գտա մեր դերը։ Նաև ասում եք, ով երդվում է զոհասեղանով, հոգ չէ, բայց ով երդվում է ընձայով, որ զոհասեղանի վրա է, բարդական է։ Ինչու ֆիզիկական բաների վրա նրանք կենտրոնանում էին։ Գույրեր, ինչն է ավելի մեծ, ընձան, թե զոհասեղանը, որ սրբագործում է, ընձան։ Արդ ով երդվում է զոհասեղանով, երդվում է նրանով եւ այն բոլոր բաներով, որ նրա վրա են։ Դաջարով երդվողը երդվում է նրանով եւ նրա մեջ բնակվողով։ Երկնքով երդվողը երդվում է Աստծո աթոռով եւ նրա վրա նստողով։ Այսինքն մի խոսքով սկզբունքային առումով վատ առաջնորդության իբրև սկզբունք կամ նշան, նրանք գույր էին հոգևոր հարցերի իրականության ճշմարտության նկատմամբ։ Մի խոսքով նրանց ֆոկուսը, կենտրոնացումը սխալ բանի վրա է։ Ինչու որովհետև նրանք մղված են սխալ շարժարիտների հետևից, ազատասիրության հետևից, համբավի հետևից, այս բարակային անշտ ավելի այդ մատերիալ բաներուն նկատմամբ, այդ նյութական բաներու հետևից էին։ Նրանք աղավաղում էին ճշմարտությունը իրենց մեղսավոր կամ մեղավոր նախասիրությունների համար։ Իրենց նախասիրությունը ինչ էր։ Ընձան կարևոր է, ոչ թե զոհասեղանը։ Եվ ինչպես որ Տերը ասեց այդ մյուս արունակով, դաջարը կարևոր չէ նրանց համար։ Հաբա ինչը կարևոր է։ Այդ ոսկին։ Դաջարի մեջ եղող ոսկին։ Դաջարը կարևոր դերն է, ուր Աստծո ներկայությունը կար։ Ոչ թե ոսկին։ Սա է իրենց խնդիրը, որ արձատասեր էին, պարասեր էին, մարդկանց գովասանքը պնդրում էին, եւ մենք չենք կարող այդպիսի ցևով դերը ծառայել եւ Աստծո ժողովրդին ծառայել։ 23 եւ 24 համարները մեր հաջորդ սկզբունքի նկատմամբ վայց ես գեղձավորներիդ, դբիրներիդ եւ փարիսեցիներիդ, որ անանուխի, սամիթի եւ չամանի դասանորդը դալիս եք, բայց չեք բահում օրենքի ամենից ծանրագշիր կետերը, այսինքն արդարությունը, ողորմությունը ու հավատը, դրանք պետք է կատարել։ Մուշտերն էլ բահել։ Գույր առաջնորդներ կասե Տերը, որ մժեղը քամում եք, բայց ուղդը գուլ եք տալիս։ Այսինքն մի խոսքով նրանք շեշտադրում էին այն, ինչը կարևոր չէր,
եւ անդեսում էին այն, ինչը պետք է շեշտադրվեր։ Նրանց ուսմունքի մեջ, ծառայության մեջ, նրանք ճապազանցում էին աննշան բաները եւ նվազեցնում էին ինչ բան, որ արդեն իսկ կարևոր է, անհրաժեշտ է։ Մենք մեր ծառայության մեջ անշուշտ մեր կենտրոնացումը պետք է լինի, ինչպես դերը կասե, արդարության, ողորմության, հավատի, այսինքն այն բաների վրա, որ ծանրագշիր բաներն են։ Հոգևորությունը այս բաների վրա կենտրոնացած է, պետք է կենտրոնանա։ Բայց եթե մեկը զորնակ կենտրոնացած է այդ նյութական բաների վրա, տեսեք ինչպես, նրանք նյութական բաների վրա կենտրոնացած էին։ Դասանորդ, սամիթի, անանուխի, չամանի, այդ փոքր բաներ։ Եվ դերը անշուշտ աստեղը չափազանց է այդ օրինակով, որ դուք մժեղը կամում եք, մժեղը կարակ կամել։ Մժեղը կամելը, այսինքն ինչապ դժվար բան է, բայց դուք այնքան ծառայողության գնում եք, որ նույնիսկ այդ ենթադրական օրինակով կարակ այդ անել, բայց կասե ուղդը գուլ դալիս եք, մեկ կարա ուղդը գուլ դալ։ Չի կարելի։ Այսինքն մի խոսքով այն բաները, որ անում եք, չափազանցելով դեր այդ օրինակները դալիս է, որ պետք չի անեք, սրանք չի կարելի անել, բայց դուք մոռանում եք անել ինչ որ պետք է անեցվի։ 25-ից 28 վայց ես գեղձավորներիդ, դբիրներիդ եւ փարիսեցիներիդ, որ մաքրում եք բաժագի եւ ափսեի դրսի գոմը, բայց ներսից լի են հափշտակությամբ ու անժուժգալությամբ։ Գույր փարիսեցի, նախ բաժագի ու ափսեի ներսը մաքրիր, որովհետեւ դրսի գոմն էլ մաքուր լինի։ Վայց ես գեղձավորներիդ, դբիրներիդ եւ փարիսեցիներիդ, որ նման եք ծեփած գերեզմանների, որոնք արդակուստ գեղեցիկ են երևում, բայց ներսից լի են մերելների ոսկորներով եւ ամեն տեսակ բղծությամբ։ Դուք նույնպես արդակուստ արդար եք երևում մարդկանց, բայց ներքուստ լի եք գեղձավորությամբ եւ անրությամբ։ Դեռ այս երկու օրինակներով այդ բաժագի եւ այդ ասենք գերեզմանի այդ երկու օրինակներով մեզ ինչ սովորեցնում է։ Նրանք ջանասիրաբար փորձում էին դրսևորել բարեբաշխություն արդակինից, բայց ներքուստ ներսը նրանք մահացած եւ հոգեբես աբաղանած եւ սնանգացած էին։ Հոգեվորություն չկա նրանց մոտ։ Նրանց կենտրոնացումը միշտ դրսի վրա է։ Ինչու՞։ Որովհետեւ նրանք դրսի վրա կոնտրոլ ունեն, բայց ներսը բամը չկա, դատարկ է ներսը ճշմարիտ հոգեվորությունից։ Նրա համար է, որ մենք նրանց այդ վատ օրինակին չենք կարող հետևել։ Նրանց օրինակը վատ է։ Եվ մենք եղբայրներ ջան գիտենք, որ մեզ համար այո արդակինը կարևոր է։ Հիմա հովիվը որ օրինակ ամբիոն բարձրանում է գիրագի արավոտ քարոզելու, եթե զոր օրինակ մազերը խենթի նման է, երեսը գեղդոտ, չգիտեմ, ամեն այդ տեսակի, այսին դուրսի արդակին արդայդությունը վատ է, լավ դպավորություն չի թողնիր։ Ես չեմ ասում, որ մեկը պետք է $1000 կոստում ակնի, չգիտեմ ինչ, չէ, մաքուր երևա։ Ինչու դիրոջ արջև ենք, դիրոջ ներկայության մեջ ենք, ինչպես որ սովորաբար ավադացյալներ գասեն, եթե մեկը հարսանիքի գնում, կամ ասենք վարչապետին կամ նախագահի արջև պիտի երևա, նրա լավակույնը չի հակվում, երբ տիրոջ ներկայության մեջ մտնենք ինչպես պիտի անենք, ավելի լավը պետք է անենք, չէ։ Սա է խորհուրդը համեմատությամբ։ Իրենք ուզում են բարեբաշտ երևնալ, բայց նրանց բարեբաշտությունը միայն դրսից է։ Բաժակը դրսից մաքուր է, բայց ներսը կեղդոտ է։ Նույնպես դրսից լավ երևում են, բայց գերեզմանների պես ներսը ոսկորներով, մահացած մարդու ոսկորներով լեցուն են։ Քսանինից 33 համար վայց ես գեղձավորներիդ, դբիրներիդ եւ փարիսեցիներիդ, որ շինում եք մարգարեների գերեզմանները ու արտարների շիրիմները զարդարում։ Եվ ասում եք, եթե մենք մեր հայրերի ժամանակ լինեինք, նրանց այդ մարգարեների սպանությանը մասնակից չէինք լինի։ Ուրեմն ինքներդ ծեր մասին վկայում եք,
որ որդիներն եք մարգարեներին սպանողների, արդ դուք էլ լրացրեք ձեր հայրերի բաց տողածը, օծեր, իժերու ծնունդներ, ինչպես եք գեհենի դադաստանից փախչելու։ Ուրեմն նրանք ինչ անում են, նրանք ճշմարիտ հոգևորության հարցում վարպետ գեղձավորներ էին, սակայն մարդկանց առջև խաբում էին իրենց ապրած կյանքով։ Նրանք նույնիսկ ցույց տալիս են, որ գարեգից են, մեղք են այդ մարգարեները, որ մեռան, բայց Տերը նրանց հիշեցնում է, որ ցեզի բեսները սպանեցին այդ մարգարեները, հին ուխտում, ցեզի բեսները։ Մի խոսքով դուք լրացրեք, ինչ որ նրանք բաց թողնեցին, ձեր նախահայրերը։ Ճիշտ հոգևորությունը չի կարող ներառել կեղծավորություն։ Մարդ արարած կարող է չի գիտեր իմ սիրտը կամ քու սիրտը, բայց Աստված գիտի, Աստծո չեն կարող խաբել, մարդկանց կարանք խաբել, բայց Աստծո չեն կարող խաբել։ Որովհետև այսպիսի մարդիկ իբր ճագերդյալ հոգևոր առաջնորդներ, նրանք արդեն ոնց որ փորձարապար վարպետ եղած են, ինչպես կարան մարդիկ կառավարել իրենց դրսի արդարությամբ, ներսից կեղծավոր են, դրսից ուզում են ցույց տալ, որ նրանք լավն են, որպեսզի մարդիկ ավելի հրաբուրվեն եւ նրանց մոտիկանան, խաբում են մարդկանց եւ մարդկանց հոգիները ոչ մի բան չեն շահում այդպիսով, ոչ մի բան։ Ուրեմն իրենց վատ օրինագից մենք շատ բան ենք սովորում, թե ինչպես պիտի լինենք արդար բնավորության մարդիկ, որի միջոցով մենք ծառայում ենք Տիրոջը, բնավորությունը անկասկած կարևոր է, եւ հարց տալիս ենք, մենք աստվածային բնավորության մարդիկ ենք, մենք ծառայում ենք Տիրոջը շարունակելով աճել մեր քրիստոնեական բնավորության մեջ, թե ծառայում ենք նրան առանց ուշադրություն դարձնելու, թե ինչպես ենք ներկայանում նրա եւ մարդկանց առաջ։ Մեր հաջորդ օրինակը պիտի լինի լավ օրինակ, Կորձ Առաքելոց 20-ից, Կորձ Առաքելոց 20-ից, Բողոս Առաքյալի օրինակից, իբր հովիվ, իբր երեց, ինք անշուշտ միևնադեն առաքյալ երալ, Քրիստոսից որոշված այդ առաքելությունը անելու, եւ նրա օրինակից պիտի տեսնենք ինչպես է առողջ ծառայի նշանները։ Անշուշտ այս հատվածից եղբայրներ ջան, որոշ օրինակներ ունենք մեր առջև, Սուրբ գրքում ուրիշ օրինակներ կան, ուրիշ նշաններ այսինքն կան, թե ինչպես պետք է առողջ ծառան լինի, ինչպես պետք է Տերը ծառայի։ Եվ մեր առջև մի քանի հատ եւս ունենք։ Առաջինը 17-ից 19 համարները պիտի կարդամ։ Առողջ ծառան հաշվետու է նրա գործընկեր առաջնորդներին։ Առողջ ծառան հաշվետու է նրա գործընկեր առաջնորդներին։ Այս քարոզի գեդերս էր անցյալ հոկտեմբերին եւ մտածեցի լավ կլինի սիգիսվիմ ցեզ հետ, ինչու որովհետեւ առողջ ծառայի նշաններն են։ Ուրեմն գասե 17 համարից 19 համարները Միլեդոսից մարդ ուղարկելով Եփեսոս գանչեց եկեղեցու երեցներին։ Երբ Պողոսի մոտ եկան, նրանց ասաց. Դուք գիտեք, թե առաջին օրից ի վեր, երբ Ասիա եկա, այդ ամբողջ ժամանակ ինչպես ցեզ հետ ապրեցի։ Տեսնում եք ինչպես ինք տափանցի գա մույս առաջնորդների, մույս երեցների առաջ։ Ծառայելով Տիրոջ ամենայն խոնարհությամբ, արդասուքով ու փորձություններով, որ հրեաների նենգությունների պատճառով բադայեցին ինձ։ Առաքյալը ասում է, ահա ասիկ ես ծեր առջևն եմ, ծեր գնահատությունը կընդունեմ, մաքուր խղճմտանքով եմ։ Հոգևոր ծառան այդպես պետք է լինի։ Թաքցնելու բան չկա, թաքցնելու բան չկա։ Ոյ մի հատ է, հաշվետվության ինքը ենթակա է։ Եվ նայեցեք, Պողոս առաքյալը ինք կանչեց նրանց, չէ՞։ Նրանք չկանչեցին Պողոսի։ Ինք ասեց եկեք եւ առաջին խոսքերը ցույց տալիս է, որ ինք հաշվետու է
մյուս երեցներին։ Ինք, նայեցեք, ինք կարար ասել, եղբայրներ ջան, ես առաքյալ եմ, դուք սովորական երեցներ եք։ Այդպես չասեց։ Հաբա Եփեսացվոց եկեղեցվո երեցներին ասեց, նայեցեք եղբայրներ ջան, դուք իմ կյանքը տեսաք առաջին օրից, երբ ես Ասիա եկա, եւ գասե դուք գիտեք, այսինքն ես ճշմարտությունը խոսում եմ, որը դուք գիտեք ինչ որ խոսում եմ շիդագա։ Եվ գասե դուք գիտեք առաջին օրից ի վեր երբ Ասիա եկա, այդ ամբողջ ժամանակ ինչպես ցեզ հետ ապրեցի։ Իմ ընթացքը, քայլվածքը ոնց էր։ Դեսակ ինչպես ծառայեցի Տիրոջ ամենայն խոնարհությամբ, արդասուքով, փորձություններով, հրյաներին ենքությունների պատճառով բադայեցին ինձ։ Եվ ինք ասե, ես սեր աչե բաց նամակի բես եմ, բաց նամակի բես հաշվետու եմ։ Ուրեմն կարևոր է, որ իբր հոգևոր գործիչներ մենք այդպեսի լինենք։ Երկրորդ 20-21 համարները 20-21 համարները Ես բնավ գասե առաքյալը չհրաժարվեցի ցեզ պատմել այն, ինչ օգտակար է, եւ ցեզ ուսուցանել ինչպես հրաբարագավ, այնպես էլ դներում։ Հրյաներին եւ հեթանոսներին վկայություն տվեցի Աստծո առաջ ապաշխարության եւ մեր Տեր Քրիստոսի հանդեպ հավատի։ Բոս ինչ ասում է։ Ասում է ես բնավ չհրաժարվեցի ցեզ պատմել այն, ինչ օգտակար է։ Եվ ցեզ ուսուցանել ինչպես հրաբարագավ, այնպես էլ դներում։ Այսինքն սկզբունքը հետևյալն է առողջ ծառայի նկատմամբ։ Ամենուր ինք պետք է սովորեցնե այն ամենը, ինչ որ պետք է, անհրաժեշտ է, որ հավատացյալները ունենան, ընդունեն, հասկանան, սովորեն։ Թե հավատացյալներին արեց, եւ թե ոչ հավատացյալներին ալ։ Ինչու որ գասե չէ, հրյաներին եւ հեթանոսներին ալ վկայություն տվեցի Աստծո առաջ ապաշխարության եւ մեր Տեր Քրիստոսի հանդեպ հավատի։ Ուրեմն Աստծո մարդը Քրիստոսով ծառան առողջ ծառա լինելու համար պետք է որ սովորեցնե այն ամենը, որ անհրաժեշտ է, թե հավատացյալներին եւ թե ոչ հավատացյալներին։ Մեզ համար անշուշտ այս անձանոտ ճշմարտություն չէ, բայց շատ ադեն կարելի է թերանանք տարբեր ցևերով մեր եկեղեցիներում մոդիգանալ մեր ժողովրդին այնպիսի ցևով, որ մեր ժողովուրդը չի սիրում այս վարդապետությունը կամ այդ թեման, ես պիտի խոսամ նրա վրայով։ Խոսիլ գա։ Քաց ցևով երբ որ խոսանք, համբերությունով, սիրով, ճանաչելով մեր ժողովուրդը ծառայելով նրանք կամաց ավելի կվստահեն մեզ, երբ մենք ցույց տալիս ենք Աստծո խոսքից, թե Տերը ինչ ուզում է ասել, նույնիսկ այս դժվարիմաց վարդապետությունով։ Եվ ոչ հավատացյալներին համար անշստակ է, ավետարանը։ Մարդիկ սովորաբար մեծամասնությունը չեն ընդունում ավետարանի ուղերձը։ Մանավանդ մենք հայերս, դուք գիտեք եղբայրներ ջան, մենք երբ շատ անգամ վկայում ենք մեր հայրենագիցներին, այսինքն այս ծնորական խոսքեր ենք խոսում նրանց, եւ որ գասենք պետք է ապաշխարես, հավատացյալ դառնաս, քրիստոնյա դառնաս, ինքը հավատացյալ քրիստոնյա է արդեն, նրա հասկացողությունով։ Կսարգույց 24 այժմ ահա հոգու մղումը ներողություն, այժմ ահա հոգու մղումով գնում եմ Երուսաղեմ ու չգիտեմ, թե այնտեղ ինչ ինձ է բադահելու, որ դեռ հայտնած չէ նրան։ Բայց Սուրբ Հոգին ամեն քաղաքի մեջ վկայում է ինձ ու ասում, պատկերացրեք, Սուրբ Հոգին հայտնությունով Պողոս առաքյալի ամեն քաղաքում իրեն գասեր, ինչ կասեր, որ գաբանքներ ու նեղություններ են սպասում ինձ։ Բայց ես իմ կյանքը ոչ մի բանով այդքան արժեքավոր չեմ համարում, որքան այն, որ ուրախությամբ կատարեմ իմ ընթացքը, իմ ծառայությունը, որ Տեր Հիսուսից ստանցնել եմ Աստծո շնորհի ավետարանը վկայելու համար։ Պողոս առաքյալ 22-24 համարների առումով մտադիր է ավարտել ստացված գոչը, չնայած խոչընդոտներին։ Ինչու որովհետև շատ անգամ մենք միայն կենտրոնանում ենք այսօրվա համար, բայց միշտ նկատի առնենք, որ
ինչ որ հիմա անում ենք, պետք է շարունակենք անել, որպեսզի կարողանանք լավ վերջացնել մեր ընթացքը։ Եվ այդ հասկացողությունը, այդ տեսիլքը մեզ կմղի, որ նկատի ունենանք, որ բարձրապես որ այսօր ես լավ սովորեցնում եմ, քարոզում եմ, խորհրդատվություն եմ տալիս, ծառայում եմ, այսպես այնպես, սա չի նշանակում, որ 1 տարի հետ կգամ, 5 տարի հետ կգամ, 10 տարի հետ նույն ծևով պիտի անեմ։ Բայց ամեն օր ինքս քննելով, հիշեցնելով ես իմ ինքս, որ ոնց եմ անում, իմ հասկացողությունս ինչ է, մտադրությունս է, որ ավարտեմ այդ կոչը, որ Տերը ինձ տվեց։ Եվ սա կարևոր է, սա այո, առաքյալի համար առաջնագարկ է, բայց մեզի համար նույնանման կերպով կարևոր է։ Խոչընդոտներ միշտ պիտի լինեն։ Այդ խոչընդոտները, գաբանքները, նեղությունները, ինչ որ սպասում է։ Եվ չգիտեմ գասը, մենք չգիտենք ինչ պիտի լինի աբական, ինչ խոչընդոտ պիտի լինի։ Հիմա ես հարցնեմ ձեզ, եղբայրներ ջան, մեզ ոմանք Արցախից են, չէ՞։ Չէ՞։ Հիմա Արցախից, ասին, ինչ գիտեք, ինչ պիտի բադահեր, մի տարի հետ կը, 5 տարի հետ կը, չէ՞։ Ծառայում եք, բայց նկատի առած եք, որ այո, այսօր եթե ամեն բան լավ է, սա չի նշանակում ամեն բան լավ պիտի լինի 1 տարի հետ կը, 5 տարի հետ կը, 10 տարի հետ կը։ Ինչու որտեղ 4 կողմերից թշնամիներ ունենք մեր բարակայում, հայոց բարակայում։ Բայց ինչալ բադահի այդ վճռական որոշումը, այդ մտադրությունը, որ ավարտենք այդ կոչը, որ Տերը մեզ տվեց, հավատարիմ մնալով, չնայած այդ բոլոր արգելքներին, խոչընդոտներին մեզ պետք է մղի։ 25-ից 27-ը կարդամ առաջ, մեր հաջորդ սկզբունքը լավ առաջնորդիմը, այժմ ահա ես գիտեմ գասե առաքյալը, որ դուք բոլորդ, որոնց մեջ շրջեցի, ազո արքայությունը քարոզելով, իմ երեսս այլևս չեք տեսնի։ Դրա համար այսօր վկայում եմ ձեր առաջ, որ բոլորիդ արյունից ես մաքուր եմ։ Ինչու առաքյալը ասպես կասե, որովհետև գուդահետո, որովհետև ես չքաշվեցի ձեզ աղորդելու ազո գամքը ամբողջությամբ։ Չորրորդ իբր սկզբունք այս հատվածից առաքյալը ազո մարդը չի խուսափում ամբողջ Աստվածաշունչը սովորեցնելուց։ Սա շատ կարևոր սկզբունք է եւ երբեմն հովիվներ մեր մեջից այո, երբեմն մենք թերի կգտնվենք սրա մեջ։ Բայց ես չեմ ասում եղբայրներ ջան, որ մեկը եթե զոր օրինակ արչևը գիտես, մասանք ասեմ, դերը կարող է այդպիսի անձիմը գանչեց 50 տարեկանին, որ դիրոջ կորձի մեջ մտնե, կամ 60 տարեկանին։ Եթե դերը այդ եղբոր 10 տարի տվեց, սա չի նշանակում, որ 10 տարվա մեջ ամեն սուրբ գիրքը պիտի սովորեցնե ժողովրդին։ Կարողա չի հասնի։ Սա չէ իմ կետը, բայց ինչ որ պետք է, առաքյալը ինչ կասե, գասե ազո արքայությունը քարոզեցի եւ ծեր ամենին արյունից մաքուր եմ, որովհետև ետ չքաշվեցի ցեզ աղորդելու ազոգամք ամբողջությամբ։ Ասի ինչ որ պետք է, Բոս առաքյալը չի ասում, որ ինքը 5 դագարանի էքսպոզիցիա արեց ծննդոցից մինչև մահակյա։ Չէ։ Այդ մի քանի տարիները, որ ինքը հոներ ծառայեց Եփեսոսի եկեղեցու գաբակցությամբ, չի նշանակում, որ ամեն բան մանագիրգիտ կերպով բացադրեց, մեկնաբանեց, կիրառեց, չէ, բայց պետք եղածը, բոլոր պետք եղածը ազո խոսքի առնչությամբ արեց։ Կարևորը չխոսափենք, որ ամբողջ Աստվածաշունչից դիրոջ գամքի համաձայն սովորեցնենք։ Որպես չասենք, որ այս գիրքը մեզի պետք չունենք, այս 5 դագարանի համար, հրյաների համար է ավելի, չէ, Աստված այդ 5 դագարանի կրկիցալ մեզ կարա խոսել, ինչու որովհետև Պողոս առաքյալը ասեց, չէ, 2 Տիմոթեոս 3:16-ում բոլոր գիրքը ազո շունչն է, եւ երբ բոլոր գիրքը ասե, ինք իմդի ունի առաջնաբես 5 դագարանը, այնտեղ դեռ նոր դագարանը ամբողջած չէր, դեռ չկար նոր դագարան։ Նրա համար ինք 5 դագարանի կվերակրե այդ արդայությունը ամենաառաջ։ 28-ից 31, զգուշ եղեք ինքները ցեզ համար եւ ամբողջ հոդի, նայեցեք, մենք մեզ համար զգուշ պիտի լինենք եւ անշուշտ հոդին ալ զգուշ պիտի լինենք, որի վրա Սուրբ Հոգին վերագացուներ
գարկեց ցես։ Աբասիկ այդ վերագացու բարը եպիսկոպոս բարի հետ որ այդ կապ ունի։ Որպես հովեկ Ազո եկեցին, որ նա ձեռք բերեց իր արյունով։ Ես գիտեմ, գասե, որ իմ հերանալուց հետո ծեր մեջ հափշտագող գայլեր կան, որոնք հոդին չեն խնայի։ Իսեր միջից, այսին ծեր միջից, եկեցիուց դուրս կան մարդիկ, որոնք քյուր բաներ կխոսեն, որբեսի աշակերտներին իրենց հետևից տանեն։ Դրա համար էլ արթուն գեցեք, հիշելով, որ 3 տարի գիշեր ցերեկ յուրաքանչյուրիդ անդադար խրադեցի արդասունքներով։ Պատկերացրեք, ինչպես ինք արած է, արդասունքներով, որբեսի նրանք հասկանան, որ Պողոս Արաքյալը աստեղ խաղ չի խաղում, իր իշխանությունը չի բարդատրում նրանց վրա, երբ այդպիսի բաներ կսովորեցեն նրանց, որ զգուշ եղեք։ Առողջ ծառան ուշադիր է, եւ ուշադիր պետք է լինի, թե ինչպես է իրեն բահում իր մյուս հավատացյալների եւ քայլերի նկատմամբ, թե իր անձի նկատմամբ, թե մյուս հավատացյալների նկատմամբ, եւ քայլերի նկատմամբ։ Մենք միշտ պետք է նկատի ունենանք, որ քայլեր ալգան։ Ոչ թե միայն մեր 4 կողմը, մեր մեջն էլ։ Դերը անշուշտ նրա խոսքի միջոցով սա չի ասում, որ անպայման ամեն եկեղեցի մեջ քայլեր կան, բայց պետք է նկատի ունենանք, որ գարա լինել, պատրաստ պետք է լինենք։ Գարա լինել, որ քայլեր կլինեն, կլան մեր եկեղեցիներում։ Եվ երբ քայլեր գասեն, անշուշտ ոմանք այդ քայլերից հստակ են, ավելի հայտնի է, որ քայլեն, բայց ոմանք կալ երբեմն ոչխարների մաներով, չէ, գալիս են մեզ։ Ինչու որովհետև գասե, ես գիտեմ, որ երանալուց հետո ծեր մեջ հափշտակող քայլեր կան, որոնք հոդին չեն խնայի, իսկ ծեր միջից դուրս կան, այսին ոչ որ ոչխարի այդ հագուստով են, ծեր միջից դուրս կան մարդիկ, թյուր բաներ կխոսեն, որպես աշակերտներին իրենց հետևից տանեն, դուք արթուն գեցեք, հիշելով, որ 3 տարի գիշեր ցերեկ ամեն մեկերնուտ յուրաքանչյուրիդ անդադար խրադեցի արդասունքներով։ Ճշմարիտ հովական մոդեցումը սա է, որ խրադումը, հորդորումը, նույնիսկ սրդի ցավով, արցունքով, որ ինչպես պետք է մենք մեր անձերը պահենք, մյուս հավատացյալները ինչպես պետք է խնամենք Ազոհոդը եւ անշուշտ քայլերի հետ ինչպես պիտի վարվենք։ 32 համար գասե այժմ ցեզ անցնում եմ Աստծուն եւ նրա շնորհի խոսքին, որ կարող է գառուցել եւ ցեզ ժառանգություն տալ բոլոր սրբացածների հետ։ Հստակ է։ Առողջ ծառան հավատում է, որ Աստծո խոսքը բավարար է թե փրկելու եւ թե սրբացնելու համար։ Թե փրկելու եւ թե սրբացնելու համար։ Որ համարը գասե ցեզ անցնում եմ Աստծուն եւ նրա շնորհի խոսքին, ցեզ կարող է գառուցել եւ ցեզ ժառանգություն տալ, այսինքն ժառանգությունը այդ որ փրկվածներ որ պիտի ունենան սրբացածների հետ եւ գառուցել այդ հոգեվոր աճի սրբացման այդ խորհուրդը միանշանակ էստեղ է, երկուսն էլ։ Չես կարող սրբացվել, եթե փրկված չես։ Առաջ պետք է փրկվես, որ կարողանաս սրբացվել։ Բայց մի բան հստակ է այստեղ Պողոսի ասածին, որ ինք համոզված է, որ Աստծո խոսքը բավարար է, նրա շնորհի խոսքը կարող է գառուցել, եւ որ կարող է գասե, այսինքն գնե։ Ինչու որովհետեւ Տերը իր եկեղեցին շինում է նրա խոսքի միջոցով, նրա սրբացածները սրբացնում է նրա խոսքի միջոցով եւ ոչ մի ուրիշ բանի միջոցով։ Երբեմն եկեղեցիներ կլինեն, որ նրանք քան թե Աստծո խոսքի քարոզաբանության ուսուցման կենտրոնանան, ուրիշ ծրագիրներ ունեն։ Կիրակի առավոտ ոնց որ հոգևոր կոչված տադերախաղ կլինի, ասմունք կլինի, բանաստեղծություն կա, կարող է այս բաների մեջ լավ բաներ կան եւ որոշ ադեններ կարանք օգտագործել, եթե կարանք շիդակցիով օգտագործել դիրոջ բարքի համար եւ եկեղեցու շինության համար, բայց Աստծո խոսքի անդեսելը բախտադած մյուս այդ ասենք մեթոդներին, գերբերին, ցևերին շիդակ չէ, որ Աստծո խոսքը ինքը կենտրոնականն է եւ միակն է հոգևոր աճի։ Եվ Պողոս Արաքյալ ուզում է, որ այս իրողությունը
այս երեցների եւ մեր մտքի մեջ, մեր սրտի մեջ հաստատե ասելով, որ ազոխոսքը կարող է, բավարար է, որ ցես գառուցե ժառանգություն դա սրբածածների հետ։ 33-ից 35-ը, որ շատ պարզ է, կասե ես ցեզանից ոչ ոքի արձատը կամ ոսկին կամ հագուստը չցանկացա։ Դուք ինքներդ գիտեք, որ այս ցերկերն իմ կարիքները օգացին։ Նաև նրանց կարիքները, ովքեր ինձ հետ էին, Բողոսի ընկերագիցները։ Ամեն բան ցեզ ցույց տվեցի, որ այսպես պետք է աշխատել եւ հոգ տանել տկարներին ու դերուսի խոսքը հիշել, որ ասած ավելի երանելի է տալը, քան առնելը։ Մի խոսքով Բողոս կասե նյութական շահի հետևից չեր։ Եվ ճշմարիտ առողջ հոգևոր ծառան այսպես պետք է լինի։ Հիմա ինք իր որոշումն էր, որ այդպես աներ։ Ինք աշխատեցավ իր ցերկովը, ինք կարող էր ուրիշ տեղ գասե արդեն, ինչպես ուրիշ առաքյալները կանեն գասե, ինք կարող էր եկեղեցիուց նպաս ստանալ, որ ինք ապրի ծառայե մշակարժանի էր վարձկին, բայց իր որոշումն էր այդպես անել, օրինակ լինել։ Եվ ցույց տվեց, եւ ինքը խոսքով ալ ասեց, երկրորդեց, որ ես նյութական շահի հետևից չէի։ Դուք գիտեք կասե, եւ դուք գիտեք կասե, նրանք այնտեղ են, ոչ մի անց չասեց Բոսագա, Բոսեղբայր, Բոսարակյալ, դու սխալ ես։ Չէ, շիտակ է, Բոսի ասածը։ Առողջ ծառան նյութական շահի հետևից պետք չէ լինի։ Եվ վերջինը 36-ից 38 գասե, երբ այս ասած բոլորի հետ ծնգի եկավ ու աղոթեց, բոլորն էլ շատ էին լաց լինում եւ Բողոսի վզովն ընկած համբուրում էին նրան, ցավում էին մանավանդ այն խոսքի համար, որ ասում էր, թե իր երեսն այլևս չեն տեսնելու եւ նրան ճանապարհ գծեցին դեպի նավ։ Բողոսարակյալ լավ ավարտեց։ Այդ 3 տարվա ծառայությունը ինք ամփոփացրեց լավ ցևով։ Եվ այդ եղբայրները պատկերացրեք, որքան նրան սիրում էին, համբուրում էին, իրեն վզի վրա ընկնելով համբուրում էին, լաց էին լինում։ Ցավում էին ինչու մանավանդ այն խոսքերին վրա Բողոս ստակ արեց, որ այլես նրան երեսը biչի տեսնե մինչև երկինք։ Սա ցույց տալիս է, որ Բողոս լավ ավարտեց իր ծառայությունը նրանց մեջ։ Մենք ալ այդպես պետք է անենք, լավ ավարտենք մեր ծառայությունը։ Որովհետև այսօր ասեցինք արավոտուն, չէ, երբեմն դժբախտաբար քարոզիչներ, հովիվներ, հոգևոր առաջնորդներ կան, նույնիսկ այս վերջին քանիմը տարիների մեջ ալ գոնե մի քայլերի մասին լսեցինք, որ նրանք լավ սկսեցին, բայց լավ չավարտեցին։ Եվ սա անշուշտ ցավալի է, բայց Բողոս այդպես չէր։ Ավելի լավ է ցավիլ, որ Բողոսի երեսը biչի տեսնեն այլևս, քան թե ցավիլ, որ Բողոս ինք սխալ բաներ արեց նրանց մեջ եւ վատ վկայությունով թողեց քնած։ Կամ գասկածելի ասեմ, վկայությունով թողեց քնած։ Լավ բաներ ուներ Բողոսը, բայց բաները ուներ, որ չգիտենք, չէ, ոչ մի եղբայր այդպես չասեց։ Հապա նրանց լացից, համբուրումից, ցավից տեսնում ենք, որ Բողոսի նկատմամբ ոչ ապ սիրում էին նրան, հարգում էին նրան, ինչու որովհետև հավատարիմ եղբայր էր, օրինագելի եղբայր էր։ Ուրեմն վերականգ անելով, ամփոփացնելով առողջ ծառան հաշվետու է կորձընկեր առաջնորդներին։ Ամենուր սովորեցնում է այն ամենը, ինչ անհրաժեշտ է, թե հավատացյալներին եւ թե ոչ հավատացյալներին։ Մտադիր է ավարտել ստացված գանչը, չնայած խոչընդոտներին։ Առողջ ծառան չի խուսափում ամբողջ ազոխոսքը սովորեցնելուց։ Առողջ ծառան ուշադիր է, թե ինչպես է իրեն բահում իր մյուս հավատացյալների եւ գայլերի նկատմամբ։ Առողջ ծառան ավադում է, որ ազոխոսքը բավարար է փրկելու եւ սրբացնելու համար։ Առողջ ծառան նյութական շահի հետևից չէ։ Եվ առողջ ծառան լավ է ավարտում իր ծառայությունը։ Հարցեր եղբայրներ ջան։ Այո։ Մեկը որ այստեղ Պողոս Արաքյալը որ խոսում է ձեր արյանից
Ամբարդեմ։ Ինչն է գալիս հայերից ամբար։ Հիմա համարը գնանք։ Այդ համարը փնտրում եմ 26 Գասե այժմ ես գիտեմ 25 համարից որ դուք բոլորդ որոնց մեջ շրջեցի Ազո արքայությունը քարոզելով իմ երեսն այլևս չեք տեսնի դրա համար այսօր վկայում եմ ինձ առաջ որ բոլորիդ արյունից եմ մաքուր ամբարդեմ ինչու Պատասխանը ինչուն որովհետև նշված է 27 համարում ես չկաշվեցի ցեզ աղոթելու Ազո գամքը ամբողջությամբ Բայց արյունը ասիկ ինչն է գալիս։ Ասացված է արդայություն է Հա ասացված է արդայություն է այսինքն ես մեղավոր չեմ ցեզ Ազո խոսքից պետք եղածը սովորեցրեցի Ինչ որտեղ կապնի օրինակ Պիրատոսը որ ասես նույն արտահայտությունը։ Կարանք ասել ադոր նման է այո Երկրորդ հարցը կապված որ խոսում եմ գայլերի մասին որ գալու են։ Հետաքրքիր է որ չգիտեմ ուցը շատ չեմ եղել այցերի մասին խոսում է թե չէ։ Ընդհանրապես Հիմա քայլերի մասին խոսի այստեղ Չէ, ընդհանրապես, որտեղ Հիսուսն ասում է, որ կգա ժամանակը, որ ոչխարներին այծերից կբաժանեն։ Հետաքրքիր է։ Այսինքն Բողոս ուրիշտեղ այծերի մասին խոսում է, այսինքն այդ այծ բառը տերմինը օգտագործելով, Հա, նկատի ունենալով, որ համեմատական։ հիմա միտքս չի գալի, եթե ուրիշտեղ այդպես կա, չեմ կարծում, այծ բառը օգտագործում է, բայց Հիսուսը ինքը նշում է։ հա, Հիսուս այո։ Հա, ասում խոսում է Պողոս այդ մասին։ Հիմա մի րոպե գարամ էստեղը արագ հետազոտություն անել եւ ասել եթե ես չեմ կարծում ես չեմ հիշում նրա նամակներից կամ Գործ Կարաքելոցից որ Բողոս Արաքյալ երբեք այդ այծ բառը կնշե չէ չեմ տեսնում այստեղը որը այստեղը սրճ եմ հանում Որտեղ Հիսուսը խոսեց գայլերի Չէ։ մասին կգա նաև հիմա Պողոս Արաքյալն խոսում Անշուշտ այծ բառը այստեղը ոչ հավատացյալներն է, սուտ եղբայրներն է, այդպիսի առումով։ Բայց այդ տերմինը չօգտագործեր ինքը իբր նմանություն։ Ոչ երբ մեկ ուրիշ կերպ արտահայտում է, մյուսը մեկ այց եւ գայլ նույն կատեգորիան նույն դասը։ Թե են եւ թե չեն, ինչու որտեվ այո, նույն կատեգորիան են բնույթով, բնութագրով, չաշխարազները այդ առումով, բայց միևնադեն ամեն այծ գայլ չէ։ Հա, որ գայլերը ավելի նրանց վնասը վատությունը մեծ են։ Նրանք մասնակետ են, այո։ Այցերը ընդհանուր մոլորվածության, ճշմարտության մեջ չլինելու ոնց որ հղում ունեն, իսկ գայլերը ճշմարտությունը գիտենալով մոլորեցնում են։ Այո։ Այսինքն տարբերությունը ուսմունքայինը, այստեղ նա գիտի խոսքը մոլորեցնում է, նա չգիտի խոսվածը։ Ըստ Մատթեոս Ավետարանի ասում է այցերը չորնվածներն է, Այո, բայց գայլերի նկարագրումը որ գիտեն ու մոլորեցնում։ Այո։ Մասնակետերն են, այո։ Դիտմամբ անում են։ Ուրիշ եղբայրներ ջան։ Մի քանի րոպե եւս կարանք հարցեր պատասխանել, դու մեր թաթարը կարանք առնել։ Եթե հարցեր կան։ Եթե չկան, մինչև ժամը 5, այո, մեր թաթարը կարանք առնել։ Խնդրում եմ, որ 5-ին այստեղ լինենք, սկսենք